Հատուկ որևիցե բան քաղաքական ակցիա չի կամ եւ այլը տեխնիկական։ Օրենքները ընդունելուց մեջ նշված է, որ օրենքը ուժի մեջ է մտնում, ենթադրենք մի ամիս հետո կամ ինչ-որ կոնկրետ ժամկետ նշվում։ Չեմ կարծում, որ հիմա սա ինչ-որ ձևով կատարում է գործնեությունը, չեմ կարծում, որ սրանով մենք ինչ-որ բան բաց կթողնենք։ Համենայն դեպս լավ չի, որ падգամավորները ճիշտ չեն հաշվարկել, միգուցե կարելի է այնպես անել, որ քվեարկությունից հետո մեկ դնել։ Այդ հարցում ձեր հետ համաձայն եմ։ Որևիցե ինտրիգ, որևիցե սայրահեղ, ես ինչ գիտեմ, ինչ-որ բան տեղի չի ունեցել, քորպ չի եղել, որը նախ աշխատանքային տեխնիկական զուտ, ոչ մի քաղաքական պատտեքստ։